Հովսեփ Անտոնյան ծնվել է 1985 թվականին Հրազդան քաղաքի Քախսի գյուղում։ Միջնակարգ դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի դերասանական բաժինը։ Ուսմանը զուգահեռ հանդես է եկել մի շարք սերիալներում և գեղարվեստական ֆիլմերում, այդ թվում «Որոգայթ», «Հաջողակը», «Լիալուսին», «Հրեշտակների դպրոց», «Կորած մոլորվածը Հայաստանում» և «Քայլ ձիով»։ Ո՞վ է դերուլի տանում ցողոլի մարդկանցին։ Մուշոնա, ցողոլի ախրանի պետը։ Մուշո, այդ դարը գնաց եք ստեղից։ Դե մհեր, չլող բան ես ասում։ Մուշո, ով ո՞ն է, ուզում եք ու հետ խոսի։ 2012 թվականից սկսած հանդես է գալիս որպես հանդիսավար, կազմակերպելով տարբեր միջոցառումներ, կնունք, ծննդյան և հարսանյաց հանդիսություններ, նշանադրություն։ Ծնովից սրտի ցանկությամբ և աստծո կամով ստեղծվեց մի նոր հայկական օջախ, կազմավորվեց նոր բարեկամություն։ Եվ ո՞ն է իր այսպես ասված ավանդական շարունակությունն է ունենում և տոնվում է որպես հարսանյաց հանդես։ Ուստի ես հանդիսավարս սրտան սիրով բոլորիդ մաղթում եմ բարձր դրամադրություն և բարի ժամանց, եկեք այս պահից սկսած այս հրաշալի առիթը բացված համարեն միմիայն ձեր բուրը Սապարություններով Հոս դալար մնացերքը պատրաստովի, անուշ լիրի այդ համտեսովի։ Թտվեք մեր սպասարկով աստակազմի, որպեսի մատուսվի մեր այկական ավանդական անուշը համ խորովածը։ Հավել եմ երկիչ, ում ձայնի ներքո քեֆ է անում, ուրախանում է ողջ հայոց ազգը։ Հայկ Խելոնդյան, նույն ինքը սպիտակցի հայ կող։ We'll be right back.
Այո, գնանք ծնունդ հարսանենք, ունենք քաղորտիկ տանենք։ Էպես որ քաղոր ջան, ձեր տան կենաց լինի։ Եվ սուրբ կենաց ունեք քաղորտիկնոր։ Թող ձեր կյանքը միշտ ուրախ լինի։ Եվ միշտ երջանիկ լինեք ամեն օր։ Հնուց ավանդած օրենք է սակայն, որ ամեն օջախ ունենա քաղոր։ Էլ ինչ նման հրաշալի հարսանյաց հանդես, առանց հարգարժանել քաղորի եւ քաղորտիկնոր։ Քաղոր պատվավոր, խաչը զորավոր։ Կենացած լինի քաղոր ջան։ Եկեք եւս մեկ անգամ բարձր Ոչ միայն այսօր պատրաստ ենք խմել ամեն մի բանի, ծնողներ սիրելի, աչքներդ լույս լինի, ձեր քաղաք և անզուգական կենացը լինի, աչքներդ լույս։ Հետ ինչ-որ աղջիկ կա։ Հա՞, բազարը ես եմ տանելու։ Հա, ոնց ասես։ Ճանաչում եմ այն աղջկան Երջոյի հետ նստած։ Ով ա որ։ Իմ դպրոցական դասընկերուհինը Նանան։ 10 տարի իրար հետ ենք սովորել։ Նանան։ Հա։ Ահա, ես հիշեցի նրան, մեր տունը եղել ա, չէ։ Հա։ Մեր միշոնը մի ժամանակ սիրարվել է դրան։ Չէ։ Սիրարվել է բոլորը։ Ինչպես անհաս, բարգի ճամփա, մենք մեր մասից սարն ենք սիրում։ Ձեր կենացը հայը զինքը, հարգելի բարեկամներ, կյանքում ինչին կա սկիզբ, կա նաև ավարտ։ Ցավոք այսօրն էլ պետք է ես զապակենք, մեկս մեկը հրաժեշտ տանք և բաժանվենք։ Ցանկանում եմ
երբեք իրար չմոռանաք, սիրեք, հարգեք, մեկս մյուսը ուրախանան։ Արգելի բարեկամներ, ես կուզենայի հատուկ շնորհակալություն հայտնել Կրիստալ ռեստորանային համալիրի տնօրինության այս գեղեցիկ եւ հարմարավետ սրահը տրամադրելու համար։ Հատուկ շնորհակալություն հայտնել Մատուցե անձնակազմի բարեհամբույր եւ անմիջական վերաբերմունքի համար։ Ծափորությունները ձեզ համար էին։ Հատուկ եւ մեծ շնորհակալություն հայտնել մեր երաշտական ողջ անձնակազմին։ Երեկոյի ընթացքում մեզ լիաթով իսկապես ջիգյանով ուրախացրելու համար։ Այնուինչ առած կյանքում ամեն ինչ անցողիկ է։ Մնայուն է միայն մեր օպերատորի Քրիստաջան աշխատանքը։ Շնորհակալություն հայտնել մեր օպերատորին այս հրաշալի երեկո համերժության գիրկը ընդգրկելու համար։ Եվ վերջապես շնորհակալություն ձեզ, հարգելի բարեկամներ, սիրելի հյուրեր, երեկո ինձ հանդիսավարից վստահելու համար։ Եվս մեկ անգամ Գայիկին եւ Գայանեին ասենք, ապրեք առողջ, ուրախ եւ երջանիկ։ Բարի գիշեր բոլոր հյուրերին եւ բարեկամներին։